Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ին բնապահպանության վարչությանը հանձնարարական համար 138 Զեկուցելնից և Երևան քաղաքների համագործակցության շրջանակում կանաչապատման և շրջակա միջավայրի պահպանության ոլորտում նախատեսվող աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ ձեզ, որ սեպտեմբեր ամսին Ֆրանսիայի Հանրապետության Նիս քաղաքի հետ համագործակցության շրջանակներում պատվիրատվություն է ժամանել Երևանի քաղաքապետարան, որտեղ քաղաքապետի տեղակալ պարոն Մադացյանի գլխավորությամբ տեղի ունեցել հանդիպում քննարկվում եւ առաջարկվել է առողջապահական ծրագրերի հետ մեկտեղ սկսել համագործակցությունը կանաչապատման ոլորտում։ Այնուհետ Երևան ժամանած պատվիրակության հետ նորից տեղի ունեցել հանդիպում քննարկում Երևանի քաղաքապետարանում տեսակապի միջոցով նաև մեզ են միացել Նիս քաղաքի կանաչապատման մասնագետները։ Հաշվի առնելով Նիս քաղաքի կլիման, հետևաբար բուսականությունը, իմ կողմից առաջարկ է եղել, որ համագործակցությունը խորացնել բույսերի պահպանության, կանաչ տարածքների վերաձևավորման շրջանակներում կենսունակության ավարտի մոտ գտնվող ծառերի փոխարինման եւ լանդշաֆտային ճարտարապետության եւ դիզայնի ուղղություններով։ Պարոն քաղաքապետ, պետք է զեկուցեմ ձեզ, որ Երևան քաղաքում ի հայտ են եկել կաղնի ծառատեսակների հետ բավականին լուրջ խնդիր, վնասատուներ, պետք է ասեմ, որ Երևանը առաջինը չէ, Մեծ Բրիտանիայում նախկին սովետական միության երկրներում, հատկապես միջինասիական երկրներում իրավիճակն ավելի ծանր է, բայց մեր կողմից շուրջ 1 տարի առաջ ստեղծվել էր մասնագիտական խումբ, որը գլխավորում էր Ագրարային համալսարանի ագրոնոմիական ֆակուլտետի դեկանը, որը միևնույն ժամանակ մեր մոտ աշխատում է որպես փորձագետ, եւ ահա այս խնդիրը ավելի շատ կարևորելով իմ կողմից անհրաժեշտություն կար Նիս քաղաքի Ֆրանսիայի գործընկերների հետ քննարկելու այս հարցը, որովհետեւ հարցը կարող է վնասատուների կա արդեն մասսայական վարակ ծառերի մոտ, որը կարող է վերակցվել համաճարակի, ինչպես թեղիների մոտ, եւ այստեղ խնդիրն ավելի լուրջ է, որովհետեւ եթե թեղիները ապրել են իրենց կյանքը եւ գտնվում են կենսունակության իրենց ավարտի մոտ, ապա կաղնի տեսակի ծառատեսակները բավականին թանկարժեք եւ դեռ տասնամյակներով, եթե չասեմ հարյուրամյակով ապրելու են Երևան քաղաքում եւ հետեւաբար նրանց հետ այս վնասատուի պայքարի միջոցները մեր համար այս պահին գտնվում են առաջնային տեղում։ Երևանի քաղաքապետարանի արտաքին կապերի վարչության կողմից կազմակերպվեց եւ իրականացվեց նաեւ մեր ստեղծված աշխատանքային խմբի տեսա այսպես հանդիպումը ֆրանսիական կողմի արդեն նեղ մասնագետների հետ։ Ի ուրախություն մեզ պետք է նշեմ, որ քննարկումների արդյունքում ամենակարևոր բանը հա թե ինչ վնասատու է, ստացա ֆրանսիական կողմի նաև հաստատումը, դա կոչվում է կաղնու ականող սղոցող վնասատուի տեսակը, եւ հետեւաբար կարևորը մեր համար հաստատել վնասատուի տեսակը, դրանից հետո պայքարի ընտրման միջոցները շատ ավելի հեշտ է, չնայած նաև շատ բարդ է լինելու Երևանի պայմաններում իրականացնելու համար, եթե ասենք օրինակ որոշ պողոտաներում դա հեշտ կլինի, մենք ունենք կաղնիներով բավականին շատ փողոցներ, մասնավորապես Բաղրամյան եւ Սարյան փողոցները, որտեղ քիմիական պայքարի միջոցները այդքան էլ ցանկալի չեն հաշվի առնելով, որ այնտեղ բացօթյա սննդի առևտուր է իրականացվում եւ հետեւաբար այս քննարկումների արդյունքում Նիս քաղաքի գործընկերներին առաջարկվել է, եթե հնարավոր է ուսումնասիրել եւ մեզ առաջարկել կենսաբանական ծագում ունեցող պայքարի միջոցներ, եթե դա հաջողվի իրենց շատ ավելի լավ, որովհետեւ այդ պայքարի միջոցները վնասաբեր չեն ուրեմն քաղաքացիներին, իսկ եթե ոչ, ապա պայքարը կշարունակվի ուրեմն քիմիական պայքարի միջոցներով, փոխադարձ կապի մեջ ենք
ֆրանսիական կողմի մասնագետների հետ եւ հույսով ենք, որ կգտնվի միջին լուծում ծառերի վնասատուների դեմ պայքարի միջոցներ եւ հետեւաբար նաեւ պայմանավորվել ենք փոխադարձ այցեր ունենալ լանդշաֆտային ճարտարապետության եւ դիզայնի խնդիրների հետ կապված, ինչպես նաեւ ծառերի փոխարինման հարցում ունեցել ենք բավականին մեծ ըմբռնում ֆրանսիական կողմի մասնագետների կողմից առայժմ այսքանը բան քաղաքապետ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։